Նայեք, նախ 2018-ից չէ, մեր երկիրը 90-ական թվականներից ըստ էության խոսում, ծրագրում, բազմաթիվ ապահովագրության ներդրման նախագծեր է ունեցել, քննարկել եւ այս գործընթացը կարելի է ասել մեր անկախության տարիներից հետո մեկնարկել է։ Ինչ վերաբերվում է նրան, որ մարզային բժշկական կենտրոնների հասանելիության արդյոք ապահովումը մասնագիտական, որակյալ եւ այլն չափորոշիչներով 100% է, որ սկսենք ապահովագրություն, հարցի պատասխանը ոչ է։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, մեր ապահովագրությունը երկու նպատակ ունի։ Նախ, ֆինանսական միջոցները ճիշտ ուղղել, որպեսզի դրանք նպաստեն բժշկական կենտրոնների զարգացմանը։ Եթե մենք ծառայություններ չգնենք, մարզային բժշկական կենտրոնները չեն զարգանա, չեն կարողանա ապահովել այդ ծառայությունները։ Հենց որ ստեղծվում է պահանջարկ, առաջարկը միանգամից դրան ուրեմն զուգահեռ ստեղծվում է։ Եվ մենք սա տեսնում ենք մեր վերջին տարիների հենց պետպատվերի ծավալների ավելացումով։ Ի շնորհիվ պետպատվերի ծավալների կրկնակի ավելացման, այսօր համեմատելի ծավալների շրջանակով կրկնակիից ավելացել են մարզային բժշկական կենտրոնների ծառայությունների ծավալները։ Եվ սա իրար օգնող գործընթաց է լինելու, այսինքն չեն կարող են հավի ձվի համակարգը պատրաստվի, կանգնի, որ հետո սկսի ապահովագրություն կամ ֆինանսավորում։ Այս երկու պրոցեսները պիտի իրար օգնելով նպաստեն, որ մենք հասնենք։ Եվ երկրորդը, մեզ համար կարևորը առաջնայինը, որ մեր քաղաքացին իրեն ծառայությունը այսօր, որը հասանելի է Հայաստանում վճարունակ քաղաքացու համար, նույն նման հասանելի լինի։ Հիմա տեսեք, եթե Մեղրիի քաղաքացին այսօր որևէ ծառայություն ստիպված է գալ Կապանից ստանալ, որովհետև Մեղրիում չկա, մեզ համար կարևորը այն է, որ նա կարողանա գալ Կապանից ստանալ, եւ դա նորմալ է, որ որոշ ծառայություններ էլ նա կստանա Կապանից կամ, չեմ իմանում, Արարատից կգա Երևանում կստանա։ Այսօր հարցը նրանում չի, որ Արարատում դժգոհությունը այնքան նրանում չի, որ Արարատում, չգիտեմ, նեյրովիրաբուժական ծառայությունները հասանելի չեն, այլ խնդիրը նրանում է, որ Երևանում հասանելի ծառայությունները այս անձին հասանելի չեն, որովհետև չի կարողանում դրանց համար վճարել։ Սա է մեր խնդիրը, որ պիտի լուծենք։ Բայց մենք չասացինք էլ քանի հիվանդ։ Դե հիմա այս պահին չեմ կարող ասել։ Ես նշեցի, որ 13-ից 13 կամ 15, հիմա չեմ հիշում ավարտական արդեն հանձնվածների բանը, բայց կտրամադրենք։ Եվ մեր խոստումը կառավարության ծրագրով առնվազն 50 առողջապահական կազմակերպություններն են, որը մենք մեր բոլոր ջանքերը ներդնելով պիտի ապահովենք։ Շնորհակալություն, նախարար, անցնենք ապահովագրության թեմային, ժամանակ մնա հարցերը, էլի որ հասցնենք։ Ես, քանի որ հարցերով ավելի կարծես լավ է ստացվում, ես շատ չեմ խոսի, այսպես ներածական մասով, կթողնեմ, որ դուք ձեզ հետաքրքրող հարցերով արդեն թեման բացենք։ Նախ ուզում եմ ասել, որ 2026 թվականի բյուջեն, որը կառավարությունը հաստատել է, ըստ էության արդեն համապարփակ ապահովագրության բարեփոխման ֆինանսական կտորը հաշվառված է, հաշվարկված է եւ ներառված է։ Սա մեզ համար կարևորագույն արդեն այսպես ֆիքսում է, որ 2026 թվականից մենք սկսում ենք բարեփոխումը։ Հաջորդիվ, ուրեմն մեր միջգերատեսչական հանձնաժողովի քննարկումները ամփոփված են եւ ես երեկ ենք դրել իդրαφտ համակարգում արդեն լրամշակված օրենսդրական փաթեթը։ Ես ինչու ուզեցի այսօր անպայման մեկնարկային ասուլիս անենք, որովհետև վստահ եմ, որ իդրαφտում նոր դրված այս նախագծերի փաթեթի հետ կապված կուզեի որոշակի շեշտադրումներ նախօրոք ներկայացնել, ուրեմն ձեզ ուշադրությունը գրավել, որպեսզի պարզ լինի եւ դուք էլ արդեն կարողանաք փաստաթղթերի հետ ավելի հեշտ աշխատել։ Ըստ էության մեր այս օրենսդրական նախագծի մեջ ապահովագրության ներդրումը եռամյա փուլային շրջանակներում է ամրագրված։ Եվ մենք սկսում ենք 2026 թվականից ներառելով բնակչության ուրեմն հետևյալ խմբերը։ Մինչև 18 տարեկան երեխաները պետության 100% սուբսիդավորմամբ կներառվեն ապահովագրության համակարգ։ Հիմա ես որ խմբերը նշեմ, դա 2026-ին է վերաբերվում, հաջորդիվ 27-ին կավելանան և 28-ին։ Մինչև 18 տարեկան երեխաներն են, 65 տարին լրացած քաղաքացիները ևս 2026 թվականից կներառվեն ապահովագրության համակարգ։ Ես այս մասը ուզում եմ շեշտադրել, կարևորել և համարել, որ մեր պետության հանձնառությունը մեր քաղաքացիների հանդեպ, ովքեր որ տարիներով աշխատել են, ներդրում են ունեցել մեր երկրի զարգացման, կայացման մեջ, մենք ի վերջո կկարողանանք հասցեագրել նրանց առողջական խնդիրները և մեզ ուղղվող հիմնական պահանջների և կարիքների մեջ ամենամեծ ծավալը հենց այս խումբ մեր քաղաքացիներն են մեզ ներկայացնում։ Հաջորդիվ 18-ից 65 տարեկան հաշմանդամություն ունեցող քաղաքացիները, ուրեմն նաև հաշվի առնելով, գիտեք, որ ֆունկցիոնալության գնահատման նոր համակարգ է ձևավորվում և այստեղ ես նշում եմ հաշմանդամություն, բայց պիտի բոլորս ընկալենք, որ մենք փոփոխական այս համակարգի համաձայն արդեն սոցիալական քաղաքականության համահունչ այս խմբերը ևս կներառվեն։ Եվ անապահովության բալ ունեցող քաղաքացիները 28 և ավել, որը ևս փոփոխման մեջ է այս համակարգը, այստեղ էլ ուզում եմ նշել, որ գնահատման ձևաչափերը փոխվում են, պետք է այս երկու գերատեսչությունների, ուրեմն կարգավորումները համահունչ դիտարկել։ Եվ ամենա, այսպես, առանձնահատուկ կերպով ուզում եմ խոսենք 200,000 դրամ ամսական եկամուտ, աշխատավարձ և դրան հավասարեցված վճարներ և այլ եկամուտներ ունեցող անձանց խումբն է, որը 2026 թվականից ներառվելու է։ Կհիշեք, նախորդիվ նախագծերի շրջանակներում մենք նշում էինք 500,000 դրամից ավել կամ 300,000 դրամից ավել, բայց հաշվարկները և այն, ուրեմն, ռեսուրսները, որ մենք կարողացանք, ուրեմն, ֆիքսել, մենք այս քայլը անում ենք հնարավորինս մեծ թվով քաղաքացիների ներառելու առաջին փուլով։ Ես պետք է այստեղ խոսեմ նաև այն ակնկալիքի մասին, որը ըստ էության հասարակության մեջ ձևավորված է և ինձ վերջին մեկ տարվա ընթացքում մեր քաղաքացիների կողմից ամենահաճախ տրվող հարցը, պահանջը, կարիքը դա է, որ երբ ենք մենք ներառվելու, այսինքն մենք սա ևս գալով ընդառաջ մեր քաղաքացիների, աշխատող քաղաքացիների պահանջին որոշում կայացրեցինք, որ այս սանդղակը կլինի 200,000 դրամից ավել ստացողներին առաջին փուլով կներառենք ապահովագրության շրջանակներում։ Այս անձանց թիվը մոտ 190,000 է, և այստեղ էլ ուզում եմ ասել, որ սա բավական մեծ խումբ է, որ մենք ներառում ենք հենց առաջին փուլով։ Ընդհանուր առմամբ, 2026 թվականի խումբը քաղաքացիների 1,600,000 հոգու է վերաբերելու։ Իհարկե, պետք է նշեմ և այստեղ ուզում եմ ուշադիր լինեք, որ ապահովագրության համապարփակ համակարգ ներառվելու են, պետության կողմից նաև 100% սուբսիդավորվող միայն այն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր հանդիսանում են ռեզիդենտ։ Սա շատ կարևոր նյուանս է և ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները նաև տեղյակ լինեն, որ քանի որ այս միջոցները ուղղվում են մեր բյուջետային միջոցներից, մենք սա նաև անպայման ամրագրել ենք, որ ռեզիդենտ լինելու կարգավիճակը, այսինքն Հայաստանում 183 օր ապրելու պահանջը ֆիքսված է օրենքում։ Ես մի երկու բառ էլ նշեմ փաթեթի մասին և արժեքի և արդեն դուք հարցերը տաք։ Ապահովագրական փաթեթը ևս հաշվի առնելով մեր տնտեսական զարգացման տեմպերը, մեր հնարավորությունները և այն նկատառումը, որ պետք է մեկնարկել և ընթացքում ընդլայնել, մեծացնել ծառայությունների փաթեթը, առաջին փուլի համար սահմանել ենք 129,600 դրամի շրջանակներում, և այն իր մեջ ներառում է կանխարգելիչ, ուրեմն վաղ հայտնաբերմանը ուղղված սկրինինգային ծրագրեր, հիվանդանոցային ծրագրեր, դեղորայքային ապահովում, շտապ օգնության ծառայություններ, եւ այս ծառայությունները հստակ կառավարության որոշմամբ սահմանվելու են։ Սա շատ կարեւոր է։ Մեզ համար չափազանց սկզբունքային հարց է եղել, որ մենք ոչ թե ասենք ապահովագրությունը փակում է ամեն ինչ, բացի սրանից, բացի նրանից, այն փոքր տառերով, որ լինում է սովորաբար պայմանագրերի մեջ, որ մարդը շփոթվի, թե ինչ է ի վերջո իրեն հասնում, մենք հակառակն ենք ֆիքսելու։ Կառավարության որոշմամբ հստակ ծառայությունները ամրագրված են լինելու եւ ամեն քաղաքացի շատ պարզ ձևով տեսնելու է, թե այս ծառայությունը ապահովագրության շրջանակներում փակվում է, թե ոչ։ Ինչպես ենք ընտրել։ Ընտրել ենք ամենամեծ հիվանդացության եւ մահացության բեռ ունեցող հիվանդությունները եւ այդ բեռը առաջնակի ներառել ենք այս փաթեթի շրջանակներում։ Այսքանը արժեք ասեցի, փաթեթը ասեցի, խմբերը ասեցի։ Մի քանի փաթեթ չի լինելու, մի փաթեթ է լինելու։ Այո, մենք ունենալու ենք մեկ բազային փաթեթ, որին ի լրումն շարունակելու են գործել մասնավոր ապահովագրական ընկերությունների կողմից տրամադրվող հավելյալ ծառայություններ ներառող պլյուս փաթեթները։ Այս համակարգը նաև շատ երկրների փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ շատ կայուն է, այսինքն պետության եւ մեր դերը մարդկանց հիմնական առողջական խնդիրները լուծելու, բայց նաև հնարավորություն տալու, որ մարդիկ մասնավոր ապահովագրական փաթեթներով ունենան շատ ավելի ընդլայնած ծառայություններ, որոնք որ կարող են տրամադրել արդեն մասնավոր ընկերությունները։ Արդեն հերթով բոլորը կտաք հարց։ Դուք նշեցիք թիվ, արդեն հստակ տարեկան 129,600 դրամ։ Այսինքն ամեն աշխատողը ամսական վճարելու է 12 բաժանած։ Այո։ Իսկ գործատու միանգամ ես Դուք հարցերը տաք, ես ամբողջական պատասխան։ Գործատուն պարտավորում է ինչ-որ վճարում անել է առաջի հարցը, կթվեք գոնե մի քանի ամենատարածված հիվանդությունները կամ իրադրությունները, որոնք փաթեթի մեջ կներառվեն, եւ արդյոք հիմա մարդիկ չեն գնում բժշկի, մինչեւ դանակը ոսկովին չհասնի, հասկանում եք, չէ՞, որ այս փաթեթը մտավ, բոլորը գնալու են բժիշկների, ինֆրաստրուկտուրան թեկուզ Երևանում պատրաստ է այդքան հիվանդը։ Շնորհակալ եմ, շատ կարևոր դիպուկ հարցեր եք տալիս։ Նախ, այո, այսօր մենք ունենք ծառայություններից թեր օգտվելու խնդիր, որովհետև մարդիկ ունեն ֆինանսական խնդիրներ ծառայություններից օգտվելու։ Բայց ունենք նաև խնդիր, որ մարդիկ երբ որ օգտվում են դանակը ոսկորին հասնելու ժամանակ, այդ ծառայությունների համար մենք վճարում ենք շատ ավելի թանկ։ Այսինքն, ըստ էության, մեր մոտեցումը նա է, որ ծառայությունները հասանելի լինեն այն ժամանակ, երբ որ դրանք ծախս արդյունավետ են, ավելի պետության եւ մարդու բյուջեի համար այդ ծառայություններից օգտվելը ծախսատար չէ այդքան, եւ նպաստել, որ մարդիկ ճիշտ վարքագիծ դրսեւորեն իրենց առողջությունը հետևելու համար։ Բոլորը չեն կարող գնալ բժշկի, որովհետև մեր այս տարիների աշխատանքը եւ արված ապահովագրության շրջանակներում գործելակարգերի եւ հստակ ալգորիթմների սահմանումները մեզ տալու են այդ շրջանակները, որ բժշկի գնում են եւ որոշակի ծառայություններ ստանում են այն դեպքում, երբ որ դա ցուցված է բժշկի կողմից, այսինքն անհրաժեշտությունից, կարիքից ելնելով։ Մենք մասնագետներն էլ հաճախ կատակում ենք, որ բան ունենք, երբեմն երկու ծայրահեղ մոտեցումներ ունենք, որ մարդը գնում է բժշկի միայն շտապ օգնության միջոցով, երբ որ իսկապես էլ չի կարողանում սիմպտոմները կառավարել, կամ էլ երբ որ մի հատ փռշտում է, այսինքն այս երկու ծայրահեղություններից մենք պիտի գանք ճիշտ վարքագծի։ Այո, բոլոր գլխացավերի եւ մեկ անգամ փռշտալուց MRT հետազոտություն չի նախատեսվում ապահովագրությունը եւ դա վնասակար է եւ մեր համակարգը պիտի դա կանխի։ Հաջորդիվ, արդյոք մեր ծավալները բավարար են։ Այո, հենց մենք գնում ենք եռամյա փուլային ներդրմանը, որպեսզի զուգընթաց ծավալները եւ բժշկական կենտրոնները կարողանան այս ծավալները համահունչ ընդունել։ Հաջորդիվ, այո, ես նշեցի տարեկան գումարը, այդ գումարը վճարվելու է ամսական ապահովագրավճարի շրջանակներում եւ այսօր էլ, գիտեք, շատ գործատուներ իրենց աշխատողների ապահովագրությունը վճարում են եւ այստեղ էլ օրենքը նույնական թողնում է հնարավորությունը, այո, Դա կվճարի գործատուն, թե կվճարի աշխատողը, դա իրենց համաձայնության է։ Եվ ես վստահ եմ, որ գործատուներին շատ ավելի, գիտեք, ձեռք է տալիս իրենց աշխատողների առողջ լինելը, ճիշտ ժամանակին այդ հոգսերը հոգալը եւ որպես նաեւ խթանող երաշխիքներ մեր գործատուները տալիս են։ Իսկ պետությունն էլ նրանց շահութահարկի որոշակի նվազեցում է անում, դա ծախսագրում է։ Այստեղ էլ ես վստահ եմ, որ շատ լավ գործատուները արձագանքելու են եւ շատ պարագաներում վերցնեն իրենց վրա բեռը։ Վիրաբուժություններին եւ մի քանի։ Այո, գիտեք, նշեմ, մենք կառուցել ենք ալգորիթմներ ախտորոշումների եւ վիճակների մասով։ Թոքաբորբի օրինակով վերցնեմ։ Անձը ունի սիմպտոմներ, ջերմություն եւ այլն եւ այլն։ Առաջին մուտքը նրա իր ընտանեկան բժիշկն է եւ նրա պոլիկլինիկան կամ ամբուլատորիան է։ Այնտեղից արդեն գնահատելով ախտորոշումը, վիճակը, սիմպտոմները, բուժումը կընթանա կամ ամբուլատոր օղակում ըստ մեր ալգորիթմների, կամ եթե ունենք ծանրացում, եթե ունենք հոսպիտալացման հստակ ցուցումներ, ապա կգնա արդեն հիվանդանոցային բուժօգնության, որը եւս ապահովագրությունը կփակի։ Դրա շրջանակներում հիվանդանոցային բուժօգնության մեջ մենք ունենք դեղորայքային ամենօրյա ծախսի շրջանակներ, որ օրինակ օրական 50,000 դրամից ավել դեղորայքային կարիքը, որը մենք գնահատել ենք, որ շատ բացառիկ դեպքերում, շատ ինչ որ դեպքերում է լինում, կփակի ապահովագրությունը։ Հավելյալ այլ ուրեմն ծառայությունները, որոնք այս բաների մեջ չեն մտնի չափորոշիչների, արդեն անձը կփակի ինքը կամ մասնավոր ապահովագրությունը։ Այստեղ ուզում եմ շատ հստակ լինի մեր ակնկալիքները։ Տեսեք, մենք մեր համար շատ կարևոր է ոչինչից չմտածել, որ մենք այլևս ամեն ինչ ապահովագրությունը փակում է։ Որևէ երկիր նման համակարգեր չունի եւ մեր նպատակն է ապահովել այս պահին անհրաժեշտը եւ տարեց տարի ընդլայնել։ Դուք չնշեցիք սոցփաթեթի շահառուներին ինչ է սպասվում։ Մինչև 200,000 դրամ ստացողները ինչ է լինելու եւ եթե կարելի է Արցախից տեղահանվածները, եթե նրանք չեն դիմել եւ չեն ստացել Հայաստանի անձնագիր։ Այո, ես ընդհանուր սկզբունքը ասեմ, որ քանի որ մենք անցնում ենք փուլային ներդրման, ամեն փուլի շրջանակներում այն քաղաքացիները, ովքեր որ դեռ չեն մտնում համակարգ, շարունակում են օգտվել նախորդիվ, եթե ունեցել են երաշխիքներ, այդ երաշխիքներից, եթե չեն ունեցել պետպատվերի որոշակի ծավալ, չի փոխվում նրանց կյանքում որևէ բան։ Այսինքն մենք 3 տարվա ընթացքում այս պետպատվերի համակարգից պիտի անցում կատարենք ամբողջական ապահովագրության համակարգ։ Ընթացքում խմբերը ավելանալով պետպատվերը կփոքրանա, վերջում կգա արդեն զրոյական, եւ մենք 2028 թվականին կունենանք ընդամենը 2 մոդել՝ ապահովագրական փաթեթ եւ այն դեպքերում, երբ որ օրինակ անձը ռեզիդենտ չի լինի կամ բացառիկ դեպքեր, երբ որ չի ունենա ապահովագրական փաթեթ, նվազագույն ծառայություններ։ Էսա մեր մոդելը, որին գնում ենք։ Եվ այս սկզբունքի մեջ տեղավորվում են բոլորը։ Ուրեմն այն բոլոր անձինք, ովքեր 200,000 դրամից ավել են ստանում, սոցփաթեթի շահառու են, կընդգրկվեն ապահովագրության մեջ, այն անձինք, ովքեր դեռ այս խմբի մեջ չեն, կշարունակեն օգտվել այն մյուս կտորից։ Սա է սկզբունքը լինելու։ Որը որ 200,000 դրամից ցածր ստանող անձանց համար, եթե այդ անձը հաշմանդամություն չունի, սոցխումբ չունի եւ այլն, նրա կյանքում որևէ բան չի փոխվում։ Ինչպես այսօր էր, այդպես էլ կլինի 2026 թվականին։ Այն խումբը, որը 200,000-ից ցածր է աշխատավարձ ստանում, եւ սոցիալական ոչ մի խմբում չկա, ինքը շարունակելու է վճարել իր բուժօգնության համար, այսինքն այստեղ պետական աջակցություն չկա։ Այսօր կա պետական աջակցություն։ Ես հարցնում եմ ապահովագրություն, երբ որ սկսի գործել, այս խմբի համար ոչինչ չի փոխվելու։ Այս խմբի համար այս խումբը ներառվելու է ապահովագրության մեջ 2027 թվականի, 2028 թվականի։ Իսկ իրանց համար ի՞նչ է նախատեսվում, այսինքն գործատուն է վճարելու, պետությունն է վճարելու, իրենք են Գալով արդեն այն թեմային, թե 200,000 դրամ ստացող անձանց համար ֆինանսական այն անձինք, ովքեր առաջին փուլով են ներառվելու, ինչպես է այս ֆինանսական բեռը նաև պետությունը առաջին տարվա համար և հետո էլ ըստ մեր բյուջեի հնարավորությունների, դա արդեն ամեն տարվա բյուջեի մասին օրենքում կսահմանվի։ Ինչպես է մեղմելու, սա շատ կարևոր է։ Մեր ուրեմն օրենսդրական փաթեթի մեջ դուք կտեսնեք, որ ներառվել է զինապահ հիմնադրամին ուղղվող մեր ամսական վճարների շրջանակներում որոշակի հատվածը, այս մասով էլ հաշվարկները ներառված են փաթեթի, ուղղել դեպի առողջության ապահովագրության փակելուն։ Ինչ ենք մենք արել, ժողովուրդ ջան։ Փորձել ենք մարդու այսօր արդեն արվող ծախսը, որը նա արդեն իսկ անում է այսօր, նրան տալ հնարավորություն, որ նա այդ ծախսը անի առողջության համար, որովհետև զինապահի հիմնադրամի հաշվարկները և այն ինչ որ մենք վճարել ենք և այն իրավիճակը, որ մենք ունենք այսօր, մեզ դա թույլ են տալի։ Ես ուրեմն սա ուզում եմ շատ շեշտադրել, որ սա շատ կարևոր հնարավորություն է, որ մեր քաղաքացիները, երբ որ համակարգը առաջին տարին է, նոր է սկսելու գործարկվել և իրենք առաջի անգամ պիտի ներառվեն ու օգտվեն, կառավարությունը որոշել է, որ այդ ֆինանսական բեռը հնարավորինս մեղմվի։ Հաջորդ տարիների բյուջետային միջոցներով, ամեն տարվա բյուջեով կսահմանվեն սուբսիդավորման, ուրեմն արդեն առանձին հնարավորություններ։ Տեսեք, երկու մոտեցում կա, կամ անել միանգամից բոլորի համար ամեն ինչ, կամ անել հերթով 3 տարվա մեջ, բայց անել, և մենք գնացել ենք այս ճանապարհով, որ պետք է սկսել խումբ-խումբ անել, որովհետև մեր պետության հնարավորությունները, բյուջեն այդքանն է թույլ տալիս, և լուծումը տալ 3 տարվա մեջ, քան թե սպասել մի իրավիճակի, երբ որ կունենանք 100% անելու ամեն ինչ հնարավորություն, և այս ա եղել խնդիրը, որ 20 քանի տարի չի եղել։ Ուղղակի անհասկանալի է։ Տիկին Ավանեսյան, դուք մի Հա ջան։ Ապահովագրությունը այլևս կատարվում է և պատմական որոշում եք կայացրել ծերերին զրոյից Ես չեմ ասել ապահովագրությունը այլևս կատարվում է։ Հունվարի 1-ից Ես չեմ ասել այդպիսի բան։ Խնդրեմ, ճիշտ մեջ մե բերերեք։ Ապահովագրությունը 0-ից 18 տարեկաններին և ծերերին հունվարի 1-ից արդեն կգործի։ Ես խնդրում եմ ճիշտ մեջ բերեք։ Okay։ Ես ասեք, հարցը ասեք, առանց մեջ բերելու ասեք հարցը։ Բայց մինչև այժմ 0-ից 18 տարեկանները և հաշմանդամները միևնույնն է եղել են անվճար սպասարկման խմբում։ Օրենքը դեռևս չի ընդունվել, հիմնադրամը դեռևս ստեղծված չէ։ Ինչպես եք պատկերացնում, երբ կստեղծվի և այդ պատմական որոշումը երբ իրականություն կդառնա։ Դե ես հենց այսօր խոսում եմ այդ օրենսդրական փաթեթի մասին։ Օրենսդրական փաթեթը կազմված է, ձեզ ներկայացնում եմ այն սկզբունքներն ու մոդելը, որը մենք ներդնելու ենք։ Ես կարծում եմ, որ իսկապես որոշումը պատմական է։ 0-ից 18 տարեկանների բուժսպասարկման մասով, այո, մեր կառավարությունը շատ կարևոր որոշումներ է ընդունել հենց առաջնահերթություններից ելնելով, և 2019 թվականից նաև ընդգրկվել են 7-ից 18 տարեկան երեխաները, ընդլայնվել են ծառայությունների շրջանակը, վերանայվել են գները և այլն, և այլն։ Բայց մեր ուրեմն մոտեցումն է, որ մենք երբեք չենք կանգնում ձեռք բերվածի վրա, և ապահովագրությունը ենթադրում է էլ ավելի մեծ շրջանակ ծառայությունների, որոնք որ հասանելի կլինեն մեր երեխաների համար։ Որոշումը պատմական է, որովհետև, ինչպես ասեցի, մեր քաղաքացիները, 65 տարին լրացած քաղաքացիները, ուրեմն տարիներով, տասնամյակներով ակնկալել են, որպեսզի իրենց առողջապահական ծախսերը ինչ որ ձևով հասցեագրվի, և մենք այդ պատմական որոշումը կայացրել ենք։ Ես այստեղ ուզում եմ նաև շեշտադրում անել, տեսեք, ժողովուրդ ջան, ըստ էության այսօր մեր քաղաքացիների այդ խմբի բեռը ով է կրում ծախսերի։ Մենք բոլորս, չէ՞, միջին տարիքի աշխատող ուրեմն անձինք կրում են նաև իրենց ծնողների բուժական ծախսերը, եւ սա է շատ կարեւոր, որ մենք այդ բեռը ըստ էության աշխատող միջին տարիքի քաղաքացիների վրայից վերցնում ենք, այսինքն երեխաների եւ մեծահասակների բեռը վերցնելով, նաև համակարգ ստեղծելով հնարավորություն ենք ստեղծում, որ այդ անձը վճարելով ստանա ապահովագրություն։ Եթե այս համակարգը չլինի, անձը 129,000 դրամով երբեք այս ծառայությունների փաթեթ չի կարող ունենալ։ Ես ուզում եմ ասեմ, որ այստեղ ոչ միայն բոլորս ենք ունենում հնարավորություն ընդգրկվելու ապահովագրական համակարգ, որովհետև սա բոլորին է վերաբերվում, եւ սա է մեր հաղթանակը, որ մենք ստեղծում ենք համակարգ։ Լավ, կսպասեմ, Մարիաննա։ Ապահովությունը սկսում է գործել 26 թվականից։ Դուք կարող եք ասել մոտավորապես 26 թվական երբ մարդը կարող է դիմել, արդեն իմանա, որ դիմեց ու գործընթացը սկսեց։ Դա մի հարց։ Երկրորդը, նրանք ովքեր որ անվճար գործում, պետությունն է ֆինանսավորելու ապահովագրությունը, նա ինչ որ բան պիտի անի, թե չպիտի անի, թե պարզապես պետությունը գիտի իր տեղը եւ պետությունը արդեն առանց իր դիմելու այդ հարցերը կարգավորելու է։ Եվ վերջին հարցը ինֆորմացիայի տեսանկյունից։ Սա կարևոր որոշում է, բայց մարդիկ շատ շատերը տեղյակ չեն։ Ինչ եք անելու, որ մինչև 26 թվականի հունվար մարդկանց հետ աշխատանքը տալիս, մարդիկ իմանան ինչ ինչից։ Ինչ ենք անելու, այսենց ամենօրյա խոսելու ենք, այնքան ենք խոսելու, որովհետև այո, գիտեք, ընդհանրապես նախ առողջապահական ոլորտը սպეციფიկ շատ տերմիններով, բան ծանրաբեռնված ոլորտ է եւ մեր նպատակն է պարզ լեզվով հասցնել բարդ համակարգը մեր քաղաքացիներին։ Եվ մենք ամենօրյա ձևաչափով աշխատելու ենք դա անենք։ Հաջորդիվ փորձեմ այսպես հերթով պատասխանել։ Այն քաղաքացիների մասով, որոնք որ սուբսիդավորվելու են պետության կողմից, այս անձինք եւս ակտիվ վարքագծով պիտի քայլ անեն ներառվելու։ Այսինքն ապահովագրության ռեգիստրում ներառվելու համար քաղաքացին պիտի դիմում գրի եւ այդ ամբողջ համակարգը հիմա այսպես կազմավորման փուլում է։ Պարզ մեխանիզմ է լինելու առանց բարդացումների, բայց այո, անձը պիտի ակտիվ համաձայնվի ապահովագրական համակարգ ներառվելու համար։ Մենք ավտոմատ ոչ մեկին համակարգ չենք մտցնելու։ Նաև ինչու, որովհետև տեսեք, մենք հիմա մեր կառավարությունը մեծ ներդրումներ է անում, որպեսզի տարբեր համակարգերի միջև տեղեկատվությունը ավտոմատ փոխանցվի եւ մենք օրինակ տեղեկություն ունենանք։ Անձը 183 օր Հայաստանում ներառված է, որպեսզի նրա այդ իրավունքը ծագի, թե ոչ։ Այսինքն, այո, ակտիվ դիմում գրելու եւ ներառվելու գործընթաց լինելու է։ Այն քաղաքացիները, ովքեր որ առաջի կտորը մի հատ կհիշացնեք, ինչ ասցիք։ Պետք է երբ անիսա մտնում։ Ուրեմն 2026 թվականի ամսաթիվը այս պահին չեմ կարող ասել, որովհետև օրենսդրական փաթեթի ազգային ժողովում ընթերցումների, երկու ընթերցումների շրջափուլը հենց որ ավարտի, անցումային դրույթներում այնտեղ բոլոր արդեն ամսաթվերը ներառված կլինեն։ Այստեղ կարևոր է ֆիքսել, որ 2026 թվականից մեկնարկելու է։ Անպայման լինելու է, նշել կառավարության ազգային ժողովը կարող է անդադ հետաձգել։ Չէ, 26 թվականից չի կարող հետաձգվել, որովհետև ինչու եմ ասում այսպես, որովհետև 2026 թվականի բյուջեում արդեն ներառված են այս ծախսերը։ Տիկին Ավանեսյան, զինհաշմանդամներն ու նրանց ընտանիքները օգտվելու են փաթեթներից, թե ոչ, եւ մի կարևոր հարց, 44-օրյա պատերազմից 5 տարի է անցել, դիահերձարաններում դեռ կան զոհվածների մասունքներ, եթե այո, ինչ ճակատագիր են ունենալու, ամենակարևորը, նաև բանը, նաև կառավարությունը ասում էր, որ հայտարարում էր, որ հնարավոր է նրանց եղբայրական երեխաներ։ Ես այդ հարցին բազմիցս պատասխանել եմ, որևէ այս պահին ավելացնելու կամ բան չունեմ։ Ապահովագրության հետ կապված, ուրեմն ասեմ, որ նշեցի, սոց խմբերը, որոնք այսօր պետպատվերի շրջանակներում օգտվում են, զինհաշմանդամները այդ թվում, այդ կարգավիճակ ունեցողները, այո, մտնելու են ապահովագրության։ Բայց այստեղ ես լրացնեմ, ես Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների մասը ուզում եմ շեշտադրեմ։ Տեսեք, Այսօր նրանք օգտվում են պետական պատվերի շրջանակներում եւ շարունակելու են մինչեւ շրջափուլը ավարտվի ապահովագրության ներդրման։ Բայց ապահովագրության մեջ ներառվելու համար Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալը նախապայման է։ Այսինքն ունենք երկու նախապայման եւ սա բոլորի համար է։ Անգամ մեր հայրենակիցները, ովքեր այլ երկրի քաղաքացիներ են, ունենք այդպիսի անձինք, ովքեր ապրում են օրինակ Հայաստանում։ Անձը պիտի լինի Հայաստանի քաղաքացի եւ պիտի լինի ռեզիդենտ։ Այս երկու պայմանը պետք է լինի։ Իսկ։